Տրանսպորտի նախարար Հակոբ Արշակյանը իմ քայլը խմբակցության հետ հանդիպումից հետո հայտարարեց, որ պատգամավորներին ներկայացրել են նոր նախարարություն ստեղծելու նպատակը, ինչու են ստեղծում, ինչով է զբաղվելու։ Խոսքը բարձր տեխնոլոգիաների և ռազմաշինաբերության նախարարություն ստեղծելու մասին է։ Ես ներկայացրեցի, թե առաջնահերթությունները որոնք են, ինչ ձևաչափով պետք է կազմակերպվի նախարարությունը, ինչով պետք է զբաղվի։ Հակոբ Արշակյանի պնդմամբ նախարարությունը կապահովի ռազմաշինաբերության ծրագրային սարքավորումային մեքենաշինության բոլոր բլոկները։ Եվ դրանք պետք է զարգացնեն, շատ լավ վիճակում չեն։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հայտնեց, որ Հակոբ Արշակյանը հանդիպման ժամանակ մատնանշել է այն հնարավորությունները, որոնք կարող են նպաստել տնտեսության զարգացմանը։ Բարձր տեխնոլոգիաները կարող են տնտեսությանը օգտակարություն բերել և զարգացնել տնտեսությունը։ Մասնավորապես թե տեղում արդեն իսկ գործող ընկերությունների ստարտափերի միջոցով և թե դրանք ինչպես կարելի է վերածել ավելի մեծ ընկերությունների։ Կառավարության կառուցվածքը փոխելու նախագծի համաձայն նոր կառավարությունը կունենա 12 նախարարություն։ Կկրճատվի առաջին փոխվարչապետի պաշտոնը և 5 նախարարություններ կօպտիմալացվեն։ Նախագիծը խորհրդարանում քննարկելուց առաջ իմ քայլը խմբակցությունը քննարկումներ անցկացնում կառավարության անդամների հետ։ Զորապարոյան, ժամը լրացվական։